Հետո գոստոցի 11-ին, հետո անցյալ տարի արևի խավարումներ չէ, հետո կա հետարքիր երկու օր տարեկան, երբ գիշեր ու ցերեկը հավասար են, Աշնանն եւ Գարնան։ Եվ այդ օրերին ուրեմն մենք արել ենք գրանցում եւ խայտարակ հետարքիր պատկեր ստացվեց։ Լույսը, արևի լույսը խավարման ժամանակ ցուցանիշները կտրուկ փոխվում են։ Մի օր առաջ, մի օր հետո ոչ մի բան չկա, ուղիղ գիտակ գնում։ Նույնն էլ տեղի է ունենում սեպտեմբերի 21-ին եւ մարտի 21-ին, երբ գիշեր ցերեկը հավասար է։ Դա ինչի մասինն ասում, որ այդ գործոնը աշխատում է եւ տիեզերական մասշտաբով։ Հասկանում եք, եւ այդ առումով ինչ որ ասում է Վազգենը եւ մենք ինչ որ ձեւի միանում է եւ նույնիսկ թույլ է տալիս բացատրել այն երևույթները, որը ասենք թե այդ Վազգենի աշխատանքները ցույց են տալիս։ Իսկ հայկ համաստեղություն ուրեմն կենսառիթնա չէ փոխում, դրա մասին էլ խոսանք, որ ինքը ժամանակը չէ, ժամը 4-ից մինչև 6-ը ինքը գնում է դեպի ինչ, դեպի հանգստացում, եւ ամեն տարի դա այդ process-ը մեր մոտ կրկնվում է։ Դե այդ ուղղակի ցուցանիշը է, թե տարքիրը հիմա, բայց էլի մենք էլի մտնում ենք մի քիչ ներքին վիճաբանության մեջ, պետք է լրացուցիչ 11-ին, մարտի 21-ին, թե չէ, հիմա ասենք մենք էլ ամանորը նշում ենք օրինակ, չէ, օգոստոսի 11-ը դա փաստորեն հայկական բանով նոր տարին այդ ժամանակն է սկսվում։ Այդ որ այդ ժամանակ ուրեմն ինքը հիացուցանիշները փոխվում են ուրիշ ձևի, խոսում է, որ դա իսկապես օբյեկտիվ գործոն է, այսինքն օգոստոսի 11-ը ճիշտ թիվ է։ Իսկ բացի դրանից մեր սարքը գրանցում է եւ այդ կոսմիկական պրոցեսները եւ արևի խավարումը լինում նույնպես գրանցում։ Լրիվ ուրիշ բան, տարբերություն ոչ, ոչ, ռեստարտի մասին, ուրեմն ռեստարտը լինում է ժամը 4-ից մինչև 6-ը, օգոստոսի 11-ին։ Այո, անընդհատ։ Բայց նաև այս սարքը չէ, որ կոսմոսը միայն մի բան չունի, ֆակտոր չունի, ուրեմն երբ որ Գարնանային եւ Աշնանային գիշերը հավասար է գալիս, կամ Լուսինը հայտնվում է էկվատորի վրա, այո, եւ այլ, ուրեմն աստղային կայացումների ժամանակ մենք այլ ցուցումներ ենք ստանում, բայց ինքը հստակ տարբերվում է օգոստոսի 11-ի մեր ցուցումից։ Ինչո՞վ է տարբերվում։ Տարբերվում է իրա, ուրեմն այդ արդեն երբ որ մատ անալիզ են անում, իրա բնույթով, որտեղ ինքը այդ ճոսին ավելի, հա, ինքը խիստ մասնագիտական խնդիր է այդտեղ, ուրեմն բանի ժամանակ մարտի 21-ին ինքը շուտ է սկսում, մինչև այդ արևը կհասնի էկվատորին, մի քանի ժամ առաջ է ինքը այդ ամերանյան տալիս, այստեղ հստակ 4-ից 6-ը, ուրեմն գնում է դա, եւ իրեն այդ արժեքներով ինքը տարբերվում է, հիմա ձեզ որ ասեմ, ի՞նչ հունվարին մեկով նշել կամ դեկտեմբերի 31-ի դիշերվանից, չէ՞, այսինքն հունվարի 1-ի դիշերվանից մենք սովորաբար նշում ենք ամանորը որպես նոր սկիզբ։ Կարելի է, կարելի է ամեն ինչ անել, բայց այսպիսի մի հատ խնդիր կա, բիոլոգիական ռիթմ կա, այդ բիոլոգիական ռիթմին տրված է ողջ բնությունը, բացի մարդուց, հա, երաժշտության դուք կարող եք ասենք երաժիշտը նվագի, ասենք տակտիկեսից կամ ստեղծագործության, չգիտեմ, դե յոթ, այդ եմ ուզում հասկանալ, նշելով հունվարի 1-ին տակտիկեսից ենք ուզում, իհարկե, ավելի սխալ է, քան եթե 11-ին անի, եթե մենք ուզում ենք նոր սկիզբ, դա պետք է լինի օգոստոսի 11-ին, այո, այո, մարդու հնարավորությունները կփոխվեն, որտեղ քո բիոլոգիական կարգը կմտնի ռիթմի մեջ, որ ասում են հարմոնիկ պետք է ապրել, այո, ի՞նչ բան է հարմոնիկ, ոնց կովը հարմոնիկ ապրում, շունը հարմոնիկ ապրում, խոտը, այո, վնասդով, ակլորը հարմոնիկ ամեն օր կանչում է եւ 24 ժամ հետո նորից կրկնում է իր կանչը։ Մենք նրան ոչ փող ենք տալիս, ոչ չգիտեմ ինչ ենք անում, չէ, ինքը իրեն կենսաբանական ռիթմով իրեն գործառույթն է կատարում, կովը կթում ես, գիտեք, այդ առիթով, չէ, իրան պետք է կթես տվյալ այդ ժամին, եթե նույնիսկ ժամային փոփոխություն ես անում, այո, իր կենսաբանական կետը կա, ուրեմն մենք հիմա դուրս ենք, այդ մեր հները հիմա, այդ ինչով է կապվում ես ամեն ինչ հայագիտության հետ, որ հին քաղաքակրթությունները եւ մասնավորապես հայերը, եգիպտացիները եւ այլ իմացել են այդ կենսաբանությունների մասին, այո, եւ նրանք չեն խախտել, նույնիսկ մենք Եգիպտոսում ունենք հստակ գրություն, որ մեր օրերն է ասել, որ աստվածները երբ տվեցին այդ
հաստվածային սրբազան կալենդարը պատգամացին երբեք չխախտել այդ հիմնարար օրը, այլապես ձեր քաղաքակրթությունը կկործանվի, նույնիսկ մենք դա ունենք փաստարկած։ Իհարկե դա չէր հասկացվում, բայց հիմա տվյալ դեպքում արդեն մենք քիչ-քիչ սկսել ենք հասկանալ, այո։ Բայց ըստ էության մարդը չի զգում դա, որովհետև ասենք օգոստոսի 11-ին, եթե ես զգամ կեսաբանորեն, որ իմ հետ ինչ-որ նոր բան է կատարվում, էլի կհակվեմ օգոստոսի 11-ին նշել։ Հիմա ես մի հատ համադրվելու խնդրի չի։ Չէ, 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 նայեք, հիմա դուք հերոստացույցի առաջ նստացեք եւ հերոստացույցը չեք միացնում։ Դուք կարող եք այնտեղ պատկեր կամ ինֆորմացիա տեսնել։ Եթե դուք մարդը ինքը հենց այդ կենսաբանական նաև բան ընդունի չա, եթե մի բանի մասին չգիտեք, այդ բանը ձեր վրա չի ազդի։ Եթե դուք հեռուստացույցը չմիացնեք, դուք ոչինչ չլինի։ Եթե ֆուտբոլ եք ուզում նայել, նույնիսկ կարող եք միացնել, բայց ասենք այդ ֆուտբոլը չտեսնել, որովհետև չգիտեք, որ պետք է կանալը փոխեք, հա։ Հիմա եթե ուզում եք զգալ, խնդրեմ արեք օգոստոսի 11-ին նավասարդան եք քարանջում, հետո կխոսենք իրար հետ։ Դուք բան զգացի նախ եւ առաջ մտնել եք վիճակի։ Այսինքն եթե ես օգոստոսի 11-ին նշեմ, միանշանակ ես հունվարին նշվող ամանորից տարբերություն զգալու եմ։ Ինքդ կպատասխանես քո հարցին, այն մարդիկ, ովքեր վերջին տարիները Չէ, չէ, օրինակ ցերեկը գործանել գրաֆիկի մոտ բիոսկոպով ձեզ չափագրում կկատարենք ու այն նուրբ պլանը, որ դուք չեք զգում, ասենք ձեր մոտ այս պլանը փոխվել է։ Դուք ցերեկն եք չի աշխատում հիմնականում, գիշերը քնում եք, բայց կարող եք հակառակը անել։ Նույնն է օգոստոսի 11-ը եւ հունվարի 1-ը։